Սաղմոս 27, հենց առաջի խոսքից. Տերն է իմ լույսը և իմ փրկությունը, ես ումից պիտի վախենամ։ Սիրելներ, Աստծո խոսքը ասում է Դավիթը Սաղմոս 2-ն, ասում է, տերն է իմ լույսը և իմ փրկությունը, ես ումից պիտի վախենամ։ Գիտեք, սա խոսում է նրա մասին, եկեք միշտ իրավիճակի այն մյուս կողմն էլ քննենք, այն մյուս կողմն էլ նայենք։ Սա խոսում է նրա մասին, որ վախենալու առիթներ կան, վախենալու պատճառներ կան, վախենալու իրավիճակներ կան, բայց Դավիթը այստեղ բարձրացնում է և կարևորում է և մատնանշում է, որ տերն է իմ լույսն ու փրկությունը, ես ումից պիտի վախենամ։ Այսինքն, կարող ենք այսպես ասել, քանի որ տերն է իմ լույսը, ես ումից պիտի վախենամ, քանի որ տերն է իմ փրկությունը, ես ումից պիտի սարսափեմ, ամեն։ Գիտեք, ես սովորությունն եմ ասել, եթե մեկին տերն ա պահում, եթե մեկի պահապանը տերն ա, ինչ կապ ունի, ովքեր են նրա դեմ։ Եթե մեկի ապահովությունը տերն ա, եթե քո անվտանգությունը ապահովում ա ինքը Աստված, ինչ կապ ունի, ինչ իրավիճակներ են քո դեմ։ Եվ դրա համար Սաղմոս 2-ն ասում ա, տերն է իմ լույսը և իմ փրկությունը, ես ումից պիտի վախենամ, սարսափեմ։ Հիշում եք այնտեղը, որ ասում ա, եթե տերը չշինի տունը, զուր են աշխատում նրան շինողները, եթե տերը չպահպանի քաղաքը, զուր է արթունքենում պահապանը։ Ինչ ա կատարվել խաչից և հարությունից հետո, որ հիմա մենք կարող ենք վկայակոչել, քանի որ տերն է շինում տունը, ուրեմն զուր չի մեր աշխատանքը տերում, քանի որ տերն է պահպանում քաղաք, ուրեմն զուր չի մեր արթունքենալ, ամեն, որտև գրված ա, նա քո ոտքին սահել չի տա, քո պահապանը չի քնի, իրար եկեք վկայենք, որ իմ պահապանը չի քնի, ամեն, եկեք իրար վկայենք, որ ես հայր ունեմ, որ սիրում է ինձ, ես Աստված ունեմ, որ պահում է ինձ, ես Աստված ունեմ, ես հայր ունեմ, որին կարող եմ ազատորեն ասել Աբա հայր, և որի մեջ է իմ լիությունը, որից է իմ ակնկալիքները, որի մեջ են իմ բոլոր աղբյուրները, ամեն, նա քո ոտքին սահել չի տա, կողքինի տա ասա, ես լքված չեմ, ես մենակ չեմ, ես սիրող հայր ունեմ, կողքինից ասա, որ հայրը ինձ սիրում ա անպայմանական սիրով, ամեն, վկայակոչի կողքինից, որ իմ օրհնությունները պայմանավորված են նրա սիրով, ոչ թե իմ գործերով, այո, իմ օրհնությունները պայմանավորված են նրանով, իմ բոլոր հաջողությունները պայմանավորված են նրանով, ամեն, գրված ա, Աստծո օրհնությունն է, որ հարստացնում է առանց տրտմության, և հետը միասին տրտմություն չի խառնում, ամեն, ինչպես չսիրել տիրոջ, ինչպես չգոհանալ տիրոջից, ամեն, շատերը տարբեր մեղադրանքներով են հանդես գալիս, բայց ես գիտեք ինչ եմ ասում, թող ոչ մեկի աչքը չար չլինի, որ ինձ շատ ներվեց, որտեղ ես շատ եմ սիրում, գրված ա, ում որ շատ ներվեց, նա շատ ասիրում, ամեն, պարդ տիրոջը, դրա համար ոնց կարաս չխենթանաս տիրոջ համար, ոնց կարաս չզմայլվես նրա սիրով, նրա գործերով, ամեն օր չորդնես նրա անունը, ամեն օր չպարավանես նրա անունը, ուրեմն, տերն է իմ լույսը և իմ փրկությունը, սիրելներ, սրանք հոգևոր ճշմարտություններ են, եթե Եփեսացիների 6:17-ում գրված ա, որ վերցնենք հոգու սուրը, որ Աստծո խոսքն ա, և մեկ այլ տեղ ասում ա, որ Քրիստոսը մեր դավանության առաքյալը և կատարողն ա, ուրեմն եկեք դավանենք Աստծո խոսքը, եկեք ասենք միասին, տերն է իմ լույսը, տերն է իմ փրկությունը, և ես որևէ մեկից պիտի չվախենամ, ես չգիտեմ քո առաջ ինչ իրավիճակներ կան այսօր, ես չգիտեմ Սատանան ինչ հնարքներ ունի այսօր, բայց եկեք ասենք, տերն է իմ լույսը, Սատանա տերն է իմ լույսը, ամբողջ հոգևոր խավար իրականություն, տերն է իմ փրկությունը, և ես որևէ բանից պիտի չվախենամ, եկեք վկայենք, տերն է իմ կյանքի զորությունը, եկեք անհատապես ասենք սա մեր համար, տերն է իմ կյանքի զորությունը, ես ումից պիտի սարսափեմ,
Որտեւ բոլորը տիրոջից են սարսափում, բոլորը նրա երեսից են սարսափում, նա երկինք ու երկիր ստեղծող աստված է, նա ամենակարող աստված է, ամեն։ Չարերը ինձ վրա են գալիս, որ իմ մարմինն ուտեն, իմ նեղացնողներն ու իմ թշնամիները սահում են եւ վայր են գնում։ Ինչ ասես Դավիթը։ Այո, հա, հնարավոր է, որ չարերը քո վրա գան, որ քեզ ապականեն, որ քեզ վնասեն, հնարավոր է, որ դու նեղացնողներն ունենաս, բայց տեսեք ինչ ասում, իմ թշնամիները, ասա իմ թշնամիները, իմ թշնամիները սահում են եւ վայր են գնում։ Քանի որ Տերն է իմ լույսն ու փրկությունը, քանի որ Տերն է իմ կյանքի զորությունը, քո թշնամիները, իմ թշնամիները դատապարտված են սահելու եւ վայր ընկնելու։ Ամեն։ Մեկ այլ տեղ ասում է, իմ թշնամիները քո երեսից սահում են։ Գիտեք ինչի են սահում, որտեղ երբ որ թշնամին գալիս է, նա հանդիպում է Տիրոջ երեսի, նա հանդիպում է քո վրա Տիրոջ զորությանը, նա հանդիպում է քո մեջ կենդանի Քրիստոսին, դրա համար սահում է եւ վայր է ընկնում։ Մահ, ուր է քո խայթոցը, գերեզման, ուր է քո հաղթությունը, ամեն։ Հրաշալի է մեր Տերը։ Իմ սիրտը չի վախենա։ Տեսեք, թեև զորաբանակ էլ ինձ դեմ բանակ տա, երրորդ խոսքը։ Իմ սիրտը չի վախենա։ Եկեք վկայենք սա, եկեք հրճակենք սա։ Թեև զորաբանակ էլ ինձ դեմ բանակ տա, իմ սիրտը չի վախենա։ Ինչու՞։ Սրա բանալի խոսքը նախապայմանը եւ պատճառը գրված առաջի երկու համարներում, քանի որ Տերն է իմ լույսն ու փրկությունը, քանի որ նա է իմ կյանքի զորությունը, թեև զորաբանակ էլ իմ դեմ բանակ տա, իմ սիրտը չի վախենա, քանի որ Տերն է իմ լույսն ու փրկությունը, թեև պատերազմ էլ վեր կենա ինձ վրա, ես դարձյալ կհուսամ, ես դարձյալ պիտի վստահ լինեմ, ամեն, որովհետև Տերն է իմ լույսը եւ իմ փրկությունը։ Սիրելիներ, ովքեր որ ուղիղ եթերով եք մեզ հետևում, դարձյալ ողջունում ենք ձեզ։ Ոմանք, եթե չգիտեն, ես վկայակոչում եմ եւ Մարգարեանում եմ եւ հրճակում եմ, որ Հայաստանում եւ ամբողջ աշխարհում տարածվում է արթնության մի նոր կրակ, արթնության մի նոր ալիք, ավետարանի վերջի փառքը, վերջի հաղթարշավը, վերջի գրոհը խավար իրականության վրա։ Եվ այո, ովքեր որ տեղյակ չեն, Հայաստանում ինչ որ իրարանցում կա, Հայաստանում ինչ որ խառնաշփոթ կա, բայց Աստծո խոսքն ասում է, այս խառնաշփոթը իրեններ պայմանավորված է դժողքի խուճապով, այս խառնաշփոթը պայմանավորված է խավար աշխարհի ահով ու դողով, որտեղ ավետարանի վերջին հաղթարշավն է երկրի վրա մեկնարկել, ամեն։ Եվ դրա համար այսօր խուճապ է, դրա համար այսօր Տիրոջ օծյալների դեմ, շնորհքի ավետարանի դեմ, որը միակ ու ճշմարիտն է, մեծ գրոհներ կա, զորաբանակ կա, թշնամի կա, չար կա, բայց Աստծո խոսքն ասում է, դարձյալ պիտի վստահենք, որտեղ Տերն է մեր լույսն ու փրկությունը, եւ մենք հրճակում ու դատապարտում ենք, որ որևէ Սատանա չի կարող կանգնեցնել արթնությունը, որևէ Սատանա չի կարող արգելել ավետարանի գործը, ամեն։ Ես համարում եմ սա մարգարեական ծառայություն, որտեւ Քրիստոսի վկայության հոգին, դա մարգարեության հոգին է, ամեն։ Իսկ մենք խոսում ենք հիմա հոգևորներում, մենք հրճակում ու դավանում ենք այս ճշմարտությունը։ Սիրելիներ, քանի դեռ եւ քանի որ Տերն է քո լույսը եւ փրկությունը, չար բանից պիտի չվախենաս։ Գուցե ինչ որ զորաբանակներ քո դեմ բանակ տան, պաշարեն քեզ, բայց քո պահապանը քնած չի, դու որբ չես, դու երեսից թողված չես, ամեն, որտեղ նա քո ոտքերը գրված է եղնիկների ոտքերից արագավազ անում, երբ քեզ բարձր տեղերում է կանգնացնում, նա տալիս է քեզ շնորհքի ոտքերը, նա տալիս է քեզ շնորհքի թևերը, որ դու քեզ պատած իրավիճակներից սլանաս վեր, երբ քեզ բարձր տեղերում է կանգնացնում, որպեսզի դու իշխես, որպեսզի դու տիրես, որպեսզի դու խոսես իրավիճակներին, որպեսզի դու գերեվարես, ամեն։ Եվ այսօր Եսայա 54:17-րդ խոսքն եմ ուզում ես վերցնեմ եւ իրար հետ խոսենք, իրար հետ վկայենք այս ճշմարտությունները։ Եսայա մարգարեություն 54-րդ գլուխ։ Սիրելիներ, այստեղ
Գողգոթայի խաչի Քրիստոսի չարչարանքից հետո տրամաբանական շարունակությունն է, հարությունը եւ հարության զորությունը։ Եսայա 54-րդ գլուխ 17-րդ խոսքից. Բոլոր քեզ եմ շինված գործիկը պիտի չհաջողվի։ Կողքինիտ ասա, քեզ դեմ շինված գործիկը պիտի չհաջողվի։ Ասմա բոլոր քեզ դեմ շինված գործիկը չպիտի հաջողվի։ Իմ դեմ շինած ոչ մի գործիկ չպիտի հաջողվի։ Գիտեք ինչի։ Գիտեք ինչի, որտեվ Քրիստոսը խաչվել եւ հարություն է առել, որովհետեւ Տերն է քո լույսը, քո փրկությունը, որտեւ նա է քո ապաստարանը, որտեւ նա է քո ապահովությունը, նա է քո եղջյուրը բարձրացնողը եւ քո արդարությունը նրանից է։ Դրա համար քեզ դեմ շինված գործիքը պիտի չհաջողվի։ Հնարավոր է, որ գործիքներ շինվեն քո դեմ։ Հնարավոր է Սատանան ինչ որ հնարքներ ունենա, հնարավոր է, բայց դրանք դատապարտված են անհաջողության։ Դա դատապարտել է Հիսուս Քրիստոսը Գողգոթայի խաչով եւ հարությունով։ Եկեք հրճակենք, նա մատնվեց մեր հանցանքների համար եւ հարություն առավ մեզ արդարացնելու համար։ Այս պատճառով մեր դեմ շինված գործիքը չի հաջողվելու։ Շնորհքի քարոզ իշներ, ես քաջալերում եմ ձեզ ես խոսքերով, ես վերցրեք սա պարզապես Հիսուսի անունով, քո դեմ շինված գործիքը չի հաջողվելու, եւ քո դեմ դատաստանի դուրս եկած ամեն լեզու, դու պիտի դատապարտես։ Ես եմ դատապարտում, ամեն, այո։ Եկեք ուսումնասիրենք թարգմանությունները, ամենաճիշտ տարբերակը ասում է, քո դեմ դատաստանի դուրս եկած ամեն լեզու, դու պիտի դատապարտես։ Ես դատապարտում եմ ամեն լեզու, որ խոսում է ավետարանի դեմ, որ տարածում է մահվան ծառայությունը, դատապարտության պաշտոնը, քարերի վրա փորագրված մահվան պաշտոնը, որ Կողոսացիների 2-րդ գլխում գրված է, որ Քրիստոսը հայտնապես մեր կացրեց, խայտառակեց պետություններին ու իշխանություններին եւ մեջտեղից վերցրեց այն ձեռագիրը, որ մեզ հակառակ էր եւ դա դատապարտեց խաչի վրա։ Ամեն։ Գամեց խաչին։ Դրա համար, սիրելիներ, սիրելի եղբայրներ, քույրեր, դուք որ միացել եք վերջի հաղթար շավին, վերջի արդնությանը եւ քարոզում եք շնորհքի ավետարանը, մենք ձեզ քաջալերում ենք տիրոջ խոսքով եւ նորից ես Մարկարյանն եմ ձեր վրա այս խոսքերով, բոլոր ձեզ դեմ շինված գործիքը պիտի չհաջողվի եւ ամեն լեզու, որ վեր կենա քեզ դեմ դատաստանի, դատապարտված է անհաջողության։ Հալելույա։ Եվ մենք Քրիստոսյանով պապանձեցնում ենք ամեն լեզու, որ միանում է դատապարտության ծառայությանը։ Ես դատապարտում եմ համրության ամեն լեզու, որ դուրս է գալիս Քրիստոսի արդարությանը, Քրիստոսի շնորած ավետարանին, Տեր Հիսուս Քրիստոսի անունով, որտեղ գրված է դու պիտի դատապարտես։ Ամեն լեզու, որ դուրս գա քո դեմ դատաստանի, ամեն ամեն ոք, որպեսի Հայաստանում ամեն ծառայող ճանաչի շնորհքը, ճանաչի այն արդարությունը, որ տիրոջից է, ամեն։ Դրա համար շատ կարևոր է, որ Աստծո խոսքը մենք ամեն օր կիրառենք մեր վրա։ Եթե Քրիստոսը մեր դավանության առաքյալը եւ քահանայապետն է, մեկ այլտեղ գրված է կատարողը, եթե Եփեսացիների 6:17-ում գրված է, որ այս ամենի վրա վերցնենք հոգու սուրը, որ Աստծո խոսքն է, սրով ինչ են անում։ Սուրը ինչի համար է մեր ձեռք դրված։ Կտրելու, քանդելու, կործանելու, ամեն։ Եթե եկեք հիմա միացնենք իրար այս խոսքը, մեկ այլ տեղ էլ ցիտեմ, հիշացնեմ, գրված է, որ Աստծո հեշտակները սպասում են, որ երբ որ լսեն տիրոջ խոսքի ձայնը եւ ծիրի վրա, շտապեն դա կատարելու։ Այո։ Ինչ անեն։ Շտապեն կատարելու, ինչը կատարելու։ Տիրոջ խոսքի ձայնը, ո՞նց է հնչում այդ խոսքի ձայնը, որտեղ է երևում դա։ Իմ ու քո դավանությամբ, ինչպես ենք դա անում, Քրիստոսը մեր դավանության առաքյալը եւ կատարողն է։ Գիտեք ո՞նց ենք անում։ Նոր մենք ինչ ենք անում։ Տերն է իմ լույսն ու փրկությունը։ Թեև զորաբանակ էլ ինձ դեմ բանակն է, ես պիտի չվախենամ, սա ասում է Աստծո խոսքը, թե չէ։ Ուրեմն ես սա դավանում եմ։ Եվ Աստծո սպասավորները շտապում են այն կատարելու, ամեն։ Դրա համար ես կարևորում եմ, սա եկեք նորից հրճակենք։ Քո դեմ շինված գործիքը չի հաջողվելու։ Ամեն, իմ դեմ
Amen lezu vor durs ga datastani koden piti datapartvi Isus Hristos yanno hele ba lsek verchi inch asen sa e tiroj tsaraneri jarrangutune sa e tiroj tsaraneri jarrangutune vore vor kodem shinvats gortsike chi hajogvelu vor kodem datastani durs ekats amen lezu piti datapartvi Isus yanno.